Փետրվարի 12-ի համար։ Լիլիթ Գասպարյան, 5-րդ ալիք, պարոն Կարապետյան, ընտրությունների մասին է հարցս, այնուամենայնիվ, եթե ընդդիմությանը չհաջողվի հաղթանակ տանել, ձեր քայլերը որոնք կլինեն, արդյոք կլքեք քաղաքական դաշտը, թե կշարունակեք պայքարը։ 6-5 ամիս ունենք, մենք պետք է մեր ամբողջ մտայնությունները, մեր աշխատանքային ամբողջ պոտենցիալը դնենք հաղթանակի համար, որովհետև 5 տարի ևս այս իշխանությանը մեր երկիրը, գիտեք, այն կարգի փոփոխություններ են լինելու մեր երկրում, որից հետո մենք մեր երկիրը նույնը չենք գտնելու, մեր ժողովրդին նույնը չենք գտնելու։ Իրենք փոխում են մեր հասարակության ընդհանուր բնույթը։ Մենք իրավունք չունենք, ամեն ինչ պետք է անենք։ Մեր ուժերի ներածի չափով ամեն ինչ անելու ենք։ Մեզ դրել ենք այս պրոցեսի մեջ, գնալու ենք մինչև վերջ, անելու ենք ամեն ինչ, որպեսզի հնարավորություն ունենանք մեր հետագա 5 տարին մեր երկիրը ազատել այն հասարակական եւ ազգային վտանգներից, որ իրենից ներկայացնում է այս մարդկանց վարած քաղաքականությունը, որ պահին, որ հայ հասարակությունը դա բոլորով մենք լծվեցինք այս գործին, հաշված օրեր ու շաբաթներ են մնալու փոփոխության։